Շինարարության և բարեկարգման վարչություն, խնդրեմ։ Պարոն Ավինյան, մենք ունենք 2022 թվականից անցողիկ աշխատանքներ, թվով 26 աշխատանքներ, որոնց մեջ մտնում են մանկապարտեզներ, այգիներ, ընդհանուր առմամբ կատարողական առումով ունենք միջինը 70% ընդհանուր աշխատանքների. 2023 թվականի աշխատանքների որոշ աշխատանքներ մեկնարկել են, մի հատվածը գտնվում է պայմանագիր և համաձայնագիր կնքելու փուլում։ Մանկապարտեզների մասին մի քիչ ավելի մանրամասն ներկայացնեմ։ Շենգավիթ վարչական շրջանի 137 մանկապարտեզում ունենք կատարողական 75%, աշխատանքների ավարտը մայիսին, 143 մանկապարտեզ 86%, աշխատանքների ավարտը հունիս, բայց ավելի վաղ կավարտվի։ 15 մանկապարտեզ արդեն ավարտական փուլում ենք, Մալացիայի 77 և 95 մանկապարտեզները 60%-ական ունենք կատարողական, հունիս և հուլիս ամիսներին են ավարտվում աշխատանքները, բայց ավելի վաղ կավարտվեն։ 44, աչափնյակի 44-50 մանկապարտեզները ևս 60% կատարողական ունենք, օգոստոս և սեպտեմբեր ամիսներին են ավարտականները, բայց կա այնպիսի տպավորություն, որ շուտ կավարտեն։ Դավթաշենի 61 մանկապարտեզը 50% է կատարողականը, ավարտը սեպտեմբերին։ Մենք պոլիկլինիկաների հետ կապված ունենք աշխատանքներ, թվով 4 պոլիկլինիկաներ այս պահին շինարարական ընթացքի մեջ են, թիվ 5 պոլիկլինիկայում աշխատանքները 60%-ով կատարված են, ֆինանսական կատարողականի մասին է, իսկ դեֆակտո կատարողական ավելի բարձր է այդ 5 պոլիկլինիկայում։ 8 պոլիկլինիկայի Կիլիկիա մասնաճյուղում, 11 պոլիկլինիկայում նոր են մեկնարկի աշխատանքները, բայց արդեն մոտ 35% ունեն կատարողական, քանդման աշխատանքներն են հիմնականում, 12 պոլիկլինիկայում էլ 50-60% մոտ կատարողական ունենք, հիմնականում այդպես։ Խնդրահարույց օբյեկտներից մեզ մոտ Երևան տրանսի Լենինգրադյան փողոց 16 հասցեի վարչական շենքի կառավարման կենտրոնում է, որտեղ շինարարական մեկնարկը չենք կարողանում տալ, որովհետև այնտեղ ունենք 4 բնակեցված ընտանիք, այդ հարցով պետք է ավելի մանրամասն հասկանանք ինչ ենք անելու։ Մուշականի կոյուղատարի կառուցման աշխատանքների հետ կապված պայմանագիրը կնքելու հետ կապված որոշակի խնդիրներ ունենք, սպասում ենք իրավաբանական վարչությունից պատասխանը գա, որ ըստ դրա հասկանանք պայմանագիրը, որ կազմակերպության հետ ենք կնքելու։ Եվրոպական ներդրումային ծրագրերի Արևելյան Եվրոպայ էներգախնայողության և շարժական միջավայրի գործընկերների հիմնադրամի համաֆինանսավորմամբ մանկապարտեզների կատարողականների մասին ներկայացնեմ, պարոն Ավինյան։ Էրեբունի վարչական շրջանում ունենք 38%, 74 մանկապարտեզը, որը հիմնովի է, զրոյից կառուցվում է, ունենք 38% արդեն կատարողական, 48 մանկապարտեզը ավարտական փուլում է, 22 և 23 մանկապարտեզների աշխատանքները դանդաղ են ընթանում, դրան զուգահեռ աշխատանքները ընդհատել ենք, դադարեցրել ենք, պարոն Ավինյան, այնտեղ որոշակի խնդիրներ ունեն, պետք է քննարկենք, հասկանանք շարունակությունը ինչպես ենք անելու աշխատանքների։ 81 մանկապարտեզը ավարտական փուլում է, 109-110 ևս աշխատանքները դադարեցրել ենք, ունենք 70%, այնտեղ էլ շին հրապարակների կահավորման և քաղշին նորմերով արտահագուստի առկայությունն է բացակայում և նաև տեսանկարահանող սարքերի բացակայությունը, որոշակի ժամանակ ենք տվել աշխատանքները դադարեցրել ենք, որպեսզի ամբողջությամբ համապատասխանեն ՀՀ գործող նորմերին, նոր ընթացք տանք աշխատանքներին։ Եթե այլ հարցեր կան, ես արդեն տեղային պատասխանը պարունավի։ Անգրիգորյան, այս տարի քանի հիմնանորոգված մանկապարտեզ ենք ունենալու, այս տարվա, այսպես ասաց, ավարտական ծրագրով, 16, եթե չեմ սխալվում։
Եվրոպական ներդրումային բանկի միջոցներով 10, ես ասում եմ նաև 22-23-ի, երբ որ մեկնարկել նույնիսկ 22-ին, 10 մանկապարտեզ Եվրոպայի ներդրումային բանկով, 12 մանկապարտեզ ՄԱԶԾ համաֆինանսավորման 20%, այս պահին նախագծվում է ու այս տարի մեկնարկը տրվելու է, պարոն Ավինյան, 7 մանկապարտեզ. Այս 12-ը, որ ասում եք, սրանք ամբողջական հիմնանորոգման մասին է, թե տանիքների։ Այո, թե տանիքների։ Ոչ, ոչ, ՄԱԶԾ 20% համաֆինանսավորմամբ դրանք են մանկապարտեզները, որոնք էներգախնայողության տարի կիրառումի պարագայում 20% վերադարձ է արվում, հիմնական նախագծումը արվում է և մրցույթը կատարվում է Երևան քաղաքի բյուջեով ու միջոցներով։ Եվ ունենք 7 մանկապարտեզ, որ այս տարի շինարարությունը կսկսվի։ Եթե կարելի է, ես դրանք թվարկեմ, որոնք են լինելու։ 24 մանկապարտեզը Արաբկիրի, նոր տիպային մանկապարտեզը, երբ պետք է կառուցենք, Խարբերդի 23-րդ փողոցի մանկապարտեզը, Ավան վարչական շրջանի 55 մանկապարտեզը, Ծարավաղբյուր փողոցում Ավանի մանկապտիպայի մանկապարտեզի կառուցումը, այս պահին նախագծողն ունենք, արդեն ընթացիկ նախագծման գործողություններ են տեղ ունենում, 37 մանկապարտեզը, Նոր-Նորքի 108 մանկապարտեզը և Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի 87 մանկապարտեզը։ Շնորհակալություն, պան Գրիգորյան, հաղթանակի կամրջում ո՞նց են աշխատանքները։ Հաղթանակ կամրջի ձախ, այստեղից ձախ կողմը արդեն սալիկապատման աշխատանքներն ավարտվել են, գրեթե ավարտվել են, աջ կողմում ՎԵՕԼԱ-ի հետ որոշակի հարցեր ունենք, որտեվ ընդեղ խողովակներ են գնում, պետք է հասկանանք, եթե այդ խողովակները փոխվելու են, փոխվեն, նոր մենք այդ սալիկապատումից առաջ պետք է այդ հրամուղու սալերը փոխենք, որտեվ ընդեղ ունենք խնդիր, հիմա ՎԵՕԼԱ ջրի հետ, եթե պատասխանը շուտ ստանանք փոխվելու կամ չփոխվելու հետ կապված, մենք մեր աշխատանքներին ընթաց կտանք։ Տեղեկացնեմ նաև անվահեծերի, այս շաբաթ կփորձենք անվահեծերը ամբողջությամբ ավարտել, որպեսզի ճանապարհը նորից բացենք երթևեկության համար։ Ձեր կանխատեսմամբ երբ կավարտենք ամբողջական աշխատանքները, լուսավորությունը չհաշված, լուսավորությունը առանձին։ Հունիսի կես, ամենավատ դեպքերով հունիսի կես ավարտած ենք լինելու։ Շատ լավ, շնորհակալություն պան Գրիգորյան, պան Գրիգորյան, մենք նախորդ շաբաթ, եթե չեմ սխալվում, կամ երկու շաբաթ առաջ քննարկում ունեցանք հաշմանդամություն ունեցող անձանց մատչելիություն ապահովելու վերաբերյալ և պետք է խնդրեմ հանձնարարական ֆիքսենք, նախագծանախահաշվային փաստաթղթեր պատվիրելիս, նույնիսկ շատ խիստ ուշադրություն դարձնել սակավաշարժ անձանց մատչելիության հատվածին և նույնիսկ եթե խնդիրա լինում փորձաքննությունից հետո, հետ ուղարկել վերանախագծման։ Այսինքն սրան հատուկ ուշադրություն պետք է դարձնենք և խոսքը վերաբերում է և մանկապարտեզներին, և պոլիկլինիկաներին, և մայթերին, որևէ բան, որ շին բարեկարգման վարչությունը իրականացնում է, որևէ ծրագիր, հատուկ ուշադրություն ենք դարձնում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներին և այդ ստանդարտները պահպանում ենք։ Խնդրեմ, պան Խուդինյան, պան ունեիք ասելու։ Պան Մաչյան, ես կարծում եմ ձեր բլոկով էլ համապատասխանաբար նույնը պետք է իրականացնել, այսինքն այն կառուցապատողները, որոնք որ դիմում են շինթույլտվությունների, հատուկ ուշադրություն պետք է դարձնենք մատչելիության հարցին և եթե նույնիսկ կրկին փորձաքննությունից հետո ենք նկատել, որ կա խնդիր, ուղարկում ենք վերանախագծման։ Այս հարցը և երկրորդ հարցը ես բազմաթիվ անգամ լսել եմ, որ դենդրոնախագծերի հետ կապված միշտ խնդիրը առաջանում, այսինքն ավարտական ակտեր ստանալուց դենդրոնախագծերը փաստացի չեն իրականացվում, կանաչապատումը չի իրականացվում և կարծում եմ գազկի հետ պետք է ֆիքսենք այնպիսի աշխատանքային ռեժիմ, որ մինչև որ
կանաչապատման աշխատանքները ավարտված չլինեն, ավարտական ակտ չտանք ուղղակի։ Այս տեսակի պրոցեսով գնանք, որովհետև կարծում եմ բոլոր մնացած ձևերով էլի ինչ-որ հնարավորություններ կգտնեն մեր գործընկերները դենդրոնախագծերը պատշաճ չանելու։ Սա էլ որպես ֆիքսենք գործակարգավարականի հանձնարարական, եթե դեմ չեք։ Շատ լավ։